Խաղաղություն ձեզ իմ սիրելի քույր եղբայրներ, թող Աստծո հոգին օրհնի ձեզ, թող այսօրը լինի ձեզ համար օրհնաբեր, որպեսզի մենք սնվենք տիրոջ խոսքով, օրեց օր աճելու մեր տիրոջը նմանվելու համար։ Այսօր մի շատ սկանչելի թեմա պիտի նայենք, այո, թեման սկանչելի է, բայց շատ ցավոտ է։ Շատ հաճելի է լսել այս թեման և շատ հաճելի է քարոզել, բայց շատ դառն է այն իրագործել։ Եվ ես հիմա շուտով կասեմ, ինչ թեմա է այդ։ Մինչև այդ ես կուզեմ ձեզ ասել, որ ես այսօր աղոթքի ժամանակ հասկացա մի բան և որոշեցի, որ մեր աղոթքները պետք է առանձին անենք, որովհետև պատգամները շատ են երկարում, մարդիկ բոլորը չեն, որ կարող են 40-50 մեկ ժամ նստել և լսել, և ես պետք է աշխատեմ, որ այն ամբողջացնեմ 30 րոպեում, ամենաշատ 35, մաքսիմում 40, որտեվ 50 րոպե մեկ ժամ դա շատ է, և ժողովրդի վրա կազդի է ամենը, և ես չեմ ուզում մեր լսողները պակասեն, հապա ավելանան սիրելիներ, դրա համար մենք առանձին կանենք մեր աղոթքաժողովները, և որևէ մեկի հոգս չի անտեսվի։ Իսկ հիմա մենք անենք մի փոքրիկ աղոթք և խնդրենք Աստծուն, որպեսզի Աստված օրհնի այսօրվա խոսքը։ Հավերժական Աստված, շնորհակալ ենք քեզանից այս սկանչելի հնարավորության համար, որ դու տվել ես այս հնարավորությունը հաղորդակցվելու Տեր Իսուս Քրիստոս։ Մենք փառք ենք տալիս քեզ Աստված, որ դու բացես անում խոսքը, Տեր, եթե դու չբացես խոսքի դռները, գրված է նա, որ կփակե, մեկը չկա, որ կբացե, և նա, որ կբացե, մեկը չկա, որ կփակե, Տեր Աստված, և այսօր դու բացել ես, և մեկը չկա, որ կարող է լինել փակել այն խոսքը, որ դու ես բացել, խոնարհվում ենք քո առջևը, Տեր, այս կերակուրը շատ կարևոր է, այսօրվա այս նյութը շատ կարևոր է մեր երկինք մտնելու համար, Տեր, այսօրվա այս նյութը շատ կարևոր է քո բարկությունից ազատվելու համար, Տեր Իսուս, մենք փառավորում ենք քեզ, օրհնիր մեր լսելիքները, Քրիստոսին բարի, քաղաչեմ քեզ, երկը, խոսքը, աղոթքը, ամեն բանը թող օրհնյալ լինի մեր հաղորդակցությունը, Տեր Աստվածին բարի, օ Տեր, շնորհակալ եմ քեզանից բոլոր բաների համար, հավիտյանս հավիտենից, ամեն։ Փառք մեր տիրոջը, մենք եկանք տիրոջ առաջ և մեր ներսը բաց արեցինք։ Ես ձեզ ուղղակի կխնդրեմ, երբ որ դուք ուրեմն հիմա մասնակցում եք, անպայման աղոթեք, անպայման եկեք, թողնենք, եթե ոմանքս ունենք այդ հպարտությունը, ես չեմ ասում, պետք է պարտադիր ծնկի գա կամ չգիտեմ ինչ իրավիճակ է, ինչ-որ մի ձև բռնեք, հապա անպայման ձեր ներսով կապրվեք տիրոջ հետ և աղոթեք, որովհետև խոսքի դուռը միայն Տերն է բացում, եթե ինձ բացվել է ենթադրենք, ու ես քարոզում եմ, քեզ չի բացվի, եթե դու քո սիրտը չխոնարեցնես, պիտի անպայման մեր սրտերը խոնարեցնենք տիրոջ առաջ, որպեսի Տերը այդ համապատասխան կերակուրը մեզ տա։ Ուրեմն ես սկզբից պիտի երգեմ, և պիտի հավատամ, որ երկրի ընթացքում դուք պիտի հասկանաք, ինչ է լինելու մեր այսօրվա թեման։ Ուրեմն երգում եմ 218 համարի երգը։ Եղիրներով օրհնիր քեզ հալածողներին, չարին հաղթիր սուրբ շողերով բարու, և անգերեր քայլիր ճամփող ներողների, քանզի Գողգոթայի լույսն է վառվում, և անգերեր քայլիր ճամփող ներողների, քանզի Գողգոթայի լույսն է վառվում, ներումը մեծ հաղթություն է, իսկ վրեժը անուժության նշան, չերելը ասոդեմ թշնամություն է, անձեր սրտով կգնաս գորսյան, չերելը ասոդեմ թշնամություն է, ձեր սրտով կգնաս օրեսյան, ներել սովոր իր այնպես, ինչպես շնչում ես, ինչպես ջուրն ես, խմում հացնես ու դու, միայն այն ժամանակ Աստված կլսի քեզ, երբ սրտիդ մեջ ներման լույսն է վառվում,
ժամանակ աստված կլսիք ես երբ սրտիդ մեջ ներման լույսն է վառվում եղիր ներող ներող ոչ միայն խոսքերով հապա ամբողջ հոգով եւ էությամբ այդ ներումը ծնվում է սրտերում սիրով գիշերային աղոտքի հաղթությամբ այդ ներումը ծնվում է սրտերում սիրով գիշերային աղոտքի հաղթությամբ եղիր ներող ներման մեջ ուրախություն կա մեծ ահոգությունը սպեղանի է ծուր մայրունով բոլորի համար ներում կա եվ ներողներին աստված ներում է ծուր մայրունով բոլորի համար ներում կա եվ ներողներին աստված ներում է Եվ ներողներին աստված ներում է։ Այսօրվա մեր թեման կոչվում է քանի անգամ ներեմ։ Շատ հետաքրքիր հարց է, չէ՞։ Ուրեմն թեման հարց է, քանի անգամ ներեմ։ Եթե նկատել եք, շատ անգամ եմ ես մեր թեմաները, պատգամները անվանում հարցականով, որպեսզի ամեն մարդ իրեն հարց տա։ Շատ շատ կարևոր թեմա է այսօր, սիրելիներ, ես ձեզ մի բան ասեմ, որից հետո կսկսենք։ Այսօր շատ շատերը ասում են, տեսնես, ես արժան եմ երկինք գնալու մեկ, եւ երկրորդը ասում են, տեսնես, Աստված այս մեղքս կների։ Գիտեք ինչ կա, Աստված ներում է, եթե դու ներում ես։ Այդպիսի մեղք չկա, որ Աստված չների։ Հարց է, արդյոք կա այդպիսի մարդ, որ դու իրեն չես ներում։ Արդյոք կա այդպիսի մեղք, որ քո դեմ գործել են եւ դու իրեն չես ներում։ Այս դեպքում դու չես ստանալերում, եթե չես ներում, ուրեմն պիտի խորանանք, Աստծո խոսքի մեջ սուզվենք, սուզվենք ու գնանք, ալելույա։ Մաթեոսի ավետարանի 18-րդ գլխի 21 խոսքից եմ ուզում կարդալ։ 21 խոսքում գրված է. «Այն ժամանակ Պետրոսը մոտեցավ նրան եւ ասաց. Տեր, քանի անգամներ եմ եղբորս, եթե նա մեղանչի իմ դեմ, մինչև 7 անգամ»։ Եկեք այս համարը բաժանենք երկու մասի։ Առաջինը, որ գրված է մոտեցավ։ Գիտեք, որքան կարևոր բան է տիրոջը մոտենալը։ Եթե դուք ուզում եք ձեր հարցերի պատասխանը դուք մոտեցեք տիրոջը։ Օրինակ շատերը ման են գալիս մարգարեներ, չէ՞։ Լինում են, գիտեք, պարագաներ, իմ երեխան որ կորել էր, կյանքիս մեջ առաջին անգամն էր, որ ես զանգեցի Ռուսաստան մեկ շատ լավ քրոջը, որոնք ունեն մարգարյական այդպես խումբ, ես խնդրեցի, որ իրենք աղոթեն, ինձ հայտնություն էր այդ պահին պետք։ Բայց եթե այսպիսի բաների համար ես դու հայտնություն ուզում, մի հատ աղոթեք իմ համար, տեսնեմ իմ հոգևոր վիճակն ինչպես է, որ ես հասկանամ փրկվելու եմ, թե չէ, այդպիսի բան, սիրելիներ։ Ամեն մարդ, տեսեք, գրեք, ուրեմն պատգամներից մեջ, իմ պատգամներից տիրոջ ողորմությամբ գրեք, ուրեմն ես իմ մարգարեն եմ, հենց այդպես է կոչվում, շատ գայթակղիչ համար է, շատերը կարող են կարդան չնայեն էլ, բայց դիտավորյալ եմ այսպես դրել, որ շատերին հետաքրքրի եւ նայեն, եւ այնտեղ դուք կտեսնեք այս հարցերի պատասխանը։ Եվ շատ կարևոր է, որ դու մոտենաս, մենք ունենք նաեւ խաչին մոտ պատգամ, որքան կարևոր է, որ դու մոտենաս եւ Տերը քեզ հետ խոսի, ինչպես Հովանեսը եւ այն կանայք խաչի մոտ էին կանգնած եւ Տերը խոսեց։ Ոչ մեկի հետ չխոսեց, մի հատ նրանց հետ, որովհետև նրանք խաչին մոտ էին, ուրեմն մոտեցիր, Պետրոսը մոտեցավ, շատ հետաքրքիր ազնվորություն էր Պետրոսը, ամեն ինչի մեջ առաջին, նա ժիր էր, նա ուզում էր, նա գնում էր, գիտեք, Պոս Արաքյանն ասում է ժիր եղել, մոտենալ, մոտենալ տիրոջը, մոտեցեք տիրոջ և հարցրեք, և բոլոր պարզաբանումները կլինեն, սիրելիներ։ Եվ երկրորդ մասը այս համարի, քանի անգամ ներեմ։ Մարդիկ այսօր հավատքը պատկերացումների մեջ կոնտեքստավորել են ձևաչափ։ Այսինքն, ինչ ձև անեմ, երեք մի քույր ինձ գրում է, ասում է, ինձ կարող ես բացատրել ծոմի ձևը ո՞րն է, ասենք, ո՞նց ենք անում ծոմ պահենք։ Գիտեք, եթե մի բանի
ձևը դու չգիտես, պետք է չիմանաս։ Այդ ձևերը Աստված քեզ կսովորացնի։ Դու կարող ես օրինակ վերցնել, ասենք, հոգևոր մարդկանցից, տեսնել, ասենք, նրանց շավիղներին, հետևել, եթե նրանք տիրոջ շավիղներով են գնում, եւ հասկանաս, թե ինչպես կարող ես անել, բայց այդ ձևերից զսվում է Աստված, ժողովուրդ ջան, հատուկ ձև, միջազգային լեզվով երևի ասած տրանսֆեր, չէ՞, որ մարդը որ փոխվում է, մի ձև է ընդունում։ Եվ Պետրոսն էլ եկավ, մի ձև էր ուզում հասկանալ, քանի անգամ։ Եվ պատկերացնում եմ, թե դեր ասեր 15 անգամ կարող ես ներել, դրանից հետո մի ների, ուրեմն պատկերացու, մենք պիտի հաշվենք, այս եղբայրին դեմ 1, 2, սպասում եմ 14, այս մի անգամ էլ ներեմ, ես որ նոր էի ապաշխարել։ Ասում է մի քույրիկ, ասաց, ես պիտի ջերմը կրթվեի, ինձ ասաց, ին պիտի ներես, եթե խնդիր կա, պիտի բարիշես։ Ասում է, հարևան ունեինք, երկար աղոթեցի եւ գնացի, ասում է, երեք, ինձ ասել են, երեք անգամ պիտի գնաս փորձես նրա հետ խոսել։ Ասում է, առաջի անգամ գնացի, դուրը չբացես, երկրորդ անգամ գնացի, այդպես այդ անցքից նայես, չբացես, տեսնում եմ, երրորդ անգամ ասես, այս անգամ էլ եմ գնում ու վերջես ազատ եմ, ես մի անգամ էլ գնացի, բացես դուրը, չուզես հետս խոսել, ահ, Տերը ո՞ր մի, ես արդեն ազատ եմ, բայց ազատ չէր մարդը, չէ՞ ներել։ Այս ձևերի մեջ չի ներելը, սիրելիներ, այս չափերի մեջ չէ, չէ՞, օրինակ հնարավոր է դու մեկի հետ հնարավորությունն էլ չլինի խոսես, բայց դու քո սրտի մեջ է կատարյալ ներում ունենաս։ Սա շատ կարևոր բան է երկինք մտնելու ամենա կարևոր բաներից մեկն է, սիրելիներ։ Որ դեպքում չի ներվում մեղքը։ Մի դեպք կա, գիտեք, չներելու դեպքում։ Հնարավոր է դու քո մեղքի համար շատ ուժեղ զղջաս, բայց այն չի ներվի, եթե դու չես ներել դիմացինին։ Եվ ասաց, եկեք չշտապենք, հա, հերթով գնանք, ասաց, քանի անգամ ներել։ Հիմա Տերը մի հատ պատասխան է տալի, ուրեմն 22 խոսն են կարդում։ Հիսուսը նրան ասաց, չեմ ասում քեզ մինչև 7 անգամ։ Այսինքն Տերը մեզ հասկացողությունից ավելի վեհ բան է մեզ բացատրում։ Եվ ասում է, որ այլ մինչև 70 անգամ 7-ը։ Այսինքն Տերը ոչ թե ինչ-որ չափ դրեց եւ ձև դրեց մեր դեմ, այսինքն Տերը մի թիվ ասեց, որ դա հնարավոր չէ այս կյանքում։ Ո՞նց է հնարավոր 70 անգամ 7 անում է 4-ը 190 անգամ, քո եղբայրը քո դեմ մեղանչի։ Չէ՞, այսպես մարդ կարող է աստծո դեմ մեղանչել, բայց այդպիսի իշխան էլ թշնամի լինեն իրար, այդքան իրար, մի եղբայրը ասում է, դա գրված է 1 օրում, դա որ ամբողջ կյանքն էլ լինի 490 անգամ, այն էլ գիտեք ինչ կերպ մեղանչի, այսինքն մի կերպ, որ դա չներելու արժանի լինի, պատկերացնում եք, այսը սա պրակտիկապես հնարավոր չէ, դրա համար Տերը մի օրինակ բերեց, որ սա անվերջ է լինելու։ Այսինքն քո հասկացողության համեմատ բերես դեր այդ օրինակը։ Չասես միշտ պիտի ներես, չէ՞, թեև միշտ պիտի ներես, բայց այդպես չասած, հապա մի թիվ ասած, որ մարդը հասկանա, որ սա հնարավոր չէ։ Խոսքերով չասած միշտ պիտի ներես, բայց մի բան ասած, երբ որ խորանում ես իր ասածի մեջ, հասկանում ես, որ միշտ պիտի ներես։ Ուրեմն ասում ենք 23 խոսքը։ Հիմա Տերը բացատրում է եւ բացահայտում է նորից առակով։ Ուրեմն 23 խոսքում մենք կարդում ենք. այսպես երկնքի թակավորությունը նման է մի թակավորի, որ ուզեց իր ծառաներից հաշիվ առնել։ Ուրեմն Տեր իր ծառաներից հաշիվ է պահանջում։ Գիտե՞ք, չէ՞, շատ եք հարուզվել եւ կարդացել եք, որ ասում են, որ ին դատաստանը Աստծո տնից պիտի սկսվի, չէ՞։ Այսինքն մեր տնից, այսինքն երբ որ մենք մի բան ենք մաքրություն ենք անում, չէ՞, մեր տնից ենք սկսում այդ մաքրությունը, եւ Աստված էլ մաքրությունը իր տնից է սկսվում, եւ դատաստան ասում է, ին տնից պիտի սկսվի, եւ Աստված հաշիվ է պահանջել, ժողովուրդ ջան, բոլորից մեկ առ մեկ հաշիվ է պահանջելու։ Այդպիսի մարդ չկա, որ այդպես պստա, էլի պստա, ասի լավ դե, ասենք ինձ շատ, երբ որ ես արդեն 7-րդ դասարանից հետո թողեցի սովորել, ինչպես ես նկայել եմ այդ մասին, ես շատ լավ գիտելիքներ ունեի, բայց չէի սովորում, երաժշտության խելքին էինք էլ ծրություն եանը, եւ իմ, ես որ Ֆահրադյան եմ, իմ ազգանը միշտ եղել է ամենավերջում, եւ նայում եմ ուսուցչին, որ գրիչը, որ հենց այսպես, հենց ինչ ասում էր ցած, ասում է հետա, որ երևի ինձ եմ անցալիս, թաքնվում էի, չէ՞,
Բայց ուսուցիչը ուսուցչուհիս ինձանից հաշիվ էր պահանջելու արի դասը պատասխանի, չէ՞։ Դրա համար սիրելիներ, այսօր այսպեսի մի բան ասեմ ես ձեզ. Աստված բոլորիցս հաշիվ է պահանջելու։ Նա խաչի վրա չի բարձրացրել այն, ինչ որ դու պիտի այսօր անես։ Դու չես կարող բաներ կա չանես, չես կարող չանես։ Դրա համար մեզ հոգևոր աճ է պետք, չէ՞, որ դրանք մենք չանենք, այսինքն մեռնել, ապրել Քրիստոսի հետ եւ խաչել մեր ես եւ Տերը բոլոր մեր մեղքերը հանել է խաչին, բայց բան կա, որ դու պիտի անես։ Այդ չներելով Աստված չի գա քո տեղը ների։ Այդպիսի բան հնարավոր է, որ Աստված գա քո տեղը ների։ Սա ուրիշ խնդիր է, որ դու չես կարողանում ներել, աղոթում ես Աստծո առաջ, ես գալի, որ քո սիրտը թափես եւ փոխվի քո սիրտը։ Բայց այլ բան է, որ դու քո մեջ դրել ես 30 տարվա հոգևոր կար, մենք իրենց տանը աշտամունք էինք անում։ Մեկին չէր կարողանում ներել։ Աշտամունքից հետո կանչեցի մեծ գիր, ասի, քիչ ան, ես ի՞նչ հաշվի, ասում եմ, էդի մարդ չէ, որ ես դրան ներեմ, ինչի՞ էդի ներվելու ենթակայ մարդ է, ասեմ, հասկանում ես, դժող ես գնում, գիտեք ինչ ասաց, ասաց, թողեր թամ, չեմ ներելու, եւ ես իմ մարգարեն եմ, հիշում եք այդ պատգամը, նայեք անպայման, քո բերանի խոսքով ես պիտի դատեմ, ինքն իր վրա մարգարյանում է, որ ես դժող եմ գնալու, ասում է, քո բերանի խոսքով եւ իմ խարոզած ավետարանով, չէ՞, եւ այն խոսքը, որ ձեզ խոսեցի, վերջորը ձեզ պիտի դատե։ Աստված մեր առջև դրել է, ով է երկին գնալու, ով չէ սիրելիներ։ Ուրեմն 24 խոսքը կարդում եմ, եւ երբ սկսեցին հաշվարկել, նրա մոտ բերեցին մեկին, որ 10,000 տաղանդ պարտ ուներ։ Ուրեմն սա դու ես։ Այս համարը կարդալով հիշի, որ սա դու ես։ 10,000 տաղանդը, եթե վերածում են ոսկու, եթե չեմ սխալվում, 4 միլիարդ դոլար էր։ Սա սովորական մարդու համար, ինչի համար է այս օրինակը բերվում, ես կարող եմ հստակ ասել սա, որովհետև եթե մարդ մտածում է, որ միլիարդատերը կարող է պարկերը փակել, չի կարող փակել, որովհետև միլիարդատերը, եթե չափաշխարի, չի կարող փրկվել։ Եթե ապաշխարեցել, ուրեմն ինքը հոգևոր աղքատ է, չէ՞, այլ միլիարդատեր չէ։ Այսինքն այս հոգևոր աղքատ վիճակով, եթե դու գաս տիրոջ առաջ, չէ՞, պաստորեն դու չունես էդի որ 10 տիրոջ, չես կարող դետի տալ, չես կարող փակել, չէ՞, եւ դու հիմացի, որ սա դու ես, մենք ենք սա, սիրելիներ, պիտի ընդունես, որ դու սա ես, որ դու չես կարող այդ պարկը տալ, որ շատ մեծ պարկ ունես տիրոջ առաջ։ Ուրեմն 25 խոսքում ինչ ենք մենք կարդում։ Ուրեմն, բայց քանի որ վճարելու կարողություն չուներ, նրա տերը հրամայեց, որ վաճառեն նրան կնոջը երեխաներին, եւ ինչ որ ունի, ու պարկը վճարեն։ Շատ այս համարի վրա կուզեմ մի փոքր կանգնել, ուրեմն ինչի համար է այստեղ այսպես գրված, ինչի համար է Աստված շատ խիստ վարվում մարդկանց հետ, ինչի համար, որպեսզի մենք հետագայում հասկանանք այդ ներման կինը։ Հետագայում մենք հասկանանք, օրինակ ինչի համար մարդիկ կան, որ այսպիսի ուղությունների մեջ են, նրանք Աստոսեր են կարոզում, եւ մեղք, դժոխք, այսպիսի, դու գիտեք, որ ասենք կտակարանում դժոխքի մասին ավելի շատ բան է գրված, քան երկնային արկայության, վերցրեք, հաշվեք, ավելի շատ, շատ անգամ է գրված, եւ Աստված միշտ այս մասին ասում է, որը կարող է արգել հանդիսանա, չէ, եւ այստեղ Աստված ցույց է տալիս, որ ինքը շատ խիստ է, բայց մենք չպիտի մտածենք նա դաժան է, պարզապես Աստծո խստություն, ասում է, տես Աստծո խստությունը եւ Աստծո քաղցրությունը, միշտ հիշեք, Աստծո սերը, Աստծո օրենքը չի խափանում։ Հնարավոր չի, որ քեզ այնքան սիրի, որ ասի, լավ, ես իմ դրած օրենքը, որ խախտել ես, ես քեզ շատ եմ սիրում, արի, քեզ տանեմ երկինք, այդպիսի բան չկա։ Գրված է Տերը, Աստված իր խոսքը իր անունից բարձր դրեց, չէ՞, ասում է, ով որ հավատաց, նրան ինչ տրվեց, իշխանություն Աստծո որդիներ կոչվելու, այդ անունից իր խոսքը բարձր դրել, որ այդ խոսքը ինքը եկավ երկիր, հնազանդվեց այդ խոսքին, եւ այդ նույն Աստվածը եկավ երկիր, սիրելիներ, եւ
ցույց տվեց մարդկանց, որ ես այդքանը այդպեսին չեմ, որ դուք պատկերացնում եք, դաժան չեմ, չէ, շատեր ասում են, Եհովա Աստված, զորություն, այսպես ջարդեց, ես արեց հինուխտը, որ կարդում ես, եւ այդ նույն Աստված մարմին հակավ, եկավ ես ցույց տվեց, որ ինքը սեր է, որ ինքը կարող է խաչվել մեր մեղքերի համար, մեռնել, ուրեմն մենք պիտի մի բան հասկանանք շատ հստակ, սիրելիներ, Աստված խստություն է ցուցաբերում, որպեսզի մենք գնահատենք նրա սերը եւ շնորհքը, սա է Աստված, Աստված իրեն լավ չի զգում, որ դու այդ խստությունից, խստության տակ ճշվում ես եւ տանջվում ես, ոչ, Աստված իրեն լավ է զգում, երբ որ դու այդ խստության մեջ հասկանում ես, որ քեզ ապաշխարել է պետք, որ դու վայելես իր սերը, ուրեմն կարդում ենք 26 խոսքը. Ծառան էլ երեսի վրա անկավ, երկրպագություն էր, երկրպագում էր նրան եւ ասում, Տեր, համբերություն ունեցիր իմ նկատմամբ, այսինքն համբերի, եւ ես բոլորը կվճարեմ։ Ուրեմն Աստված մեզ դնում է այնպիսի վիճակի մեջ, որ մենք խոնարհվենք, սա շատ կարեւոր է, գիտեք, երկնքի թակավորությունը դա խոնարհների թակավորությունն է, այնտեղ միայն պիտի գնան խոնարհները, հպարտ մարդը գնա, այնտեղ ի՞նչ անի, դա հպարտ մարդ չկա, ժողովուրդ չան, բոլորը խոնար են, գեղեցիկ է, չէ, երկնային արքայությունը, երբեմն որ այսպես մտածում ես, եթե չես էլ այդպես մտածում, թե երևույթների մասին այնտեղ ինչպես է լինելու, տները կամ ծառ ու ծաղիկը, չէ, մտածում ես մարդիկ ինչպես են լինելու, ինչ խոնար են լինելու, ինչ հետաքրքիր է, չէ, օրինակ նույնիսկ անավատ մարդիկ էսը, որ տեսնում ես շատ խոնար մարդկանց, ասում ես, իսկի մարդ առաջին անգամ եմ տեսնում, ինձ հետ եղել է, գիտեք, այդպիսի պարագա, որ անհավատն է որակավորել, ինքը զարմացել է, ասենք իմ վերաբերմունքի վրա, որ ես այդ կերպ եմ, շատ նույնիսկ հավատացյալներ ինձ հանդիմանել են, այո ախպեր ջան, դու էլո քեզ տրել ես Հիսուսի տեղի, մի քիչ քո գինը դիմացի, մի քիչ, այո, մենք պիտի իմանանք մեր արժեքը, մեր արժեքը Քրիստոսի այան գինն է, մնացած են արժեքները, որ մենք ունենք, սրանք զրո են, եթե Տերը չլինի մեր կյանքում։ Ուրեմն ես ուզում եմ կարդալ 27 խոսքը, սիրելիներ, գրված է, այն ժամանակ այդ ծառայի տերը գտած նրան եւ պարտը շնորելով արձակեց, այսինքն ավելին արեց, քան նախ խնդրում էր, նա ինչ էր խնդրում, ժամանակ, բայց Տերը գիտի, որ գիտեք այդ ժամանակը, այնտեղ որ Տերը ասում էր, ուրեմն մինչև վճարի, հասկացնում էր, որ դու չես կարող վճարել, բայց մարդը, քանի որ ետ չուներ, ասում է, Տեր, ինձ ողորմություն արա, ես անպայման կապաշխարեմ, ինձ ժամանակ դու, չէ, այսօր շատ ենք աղոթում, ինձ ժամանակ դու, ինձ ժամանակ դու, ժամանակ ունես, Տեր, շատ քիչ եմ ունենում Տիրոջ գալուց, Տեր, ժամանակ ունես, որտեղ այդ ապաշխարությունը միակ ընդհարտում է կատարվում քո ներսը, միշտ էլ դու ժամանակ ունես, հիմա էլ ունես ժամանակ, հիշեք ձեր սրտերի մեջ ում չեք ներել, ես հիմա անձնավորություններ գիտեմ, մի հատ չէ, մի երկու հատ չէ, շատ, որոնք ինձ չեն կարողանում ներել, չեն, պարզապես չեն ներում, եւ ամեն օր աղոթում են, Հայր մեր, որ երկինքն ես, ներիր մեր պարտքերը, ինչպես մենք կներենք մեր պարտականներին, այսինքն ինչպես ես եմ ներում, այնպես էլ դու ինձ ներիր, այսինքն եթե ես չեմ ներում, ուրեմն դու ինձ մի ներիր, ես իմ մարգարեն եմ, ես ինձ ասում եմ, թե ինչ պիտի լինի ինձ հետ հավիտենության մեջ, ուրեմն շատ ուշադրություն պիտի դարձնենք, եթե այստեղ Աստված գուտ է ցուցաբերում մեր վրա, չէ, ուրեմն Աստված, հասկանանք, որ Աստված դաժան չէ, սիրելիներ, Եհովա Աստված այն նույն Աստվածն էր, որ եկավ, դա այո երեք անձ էր, մեկ Աստվածություն, բայց նրանց մեջ տարբերություն չկա, նրանց միտքը, գործունեությունը, նրանց փապակը, նրանց ծրագրերը, նրանց մտածելակերպը մեկ են, նույնն է, եւ այսպես պատահեց, որ Հիսուսը եկավ եւ ցույց տվեց այդ օրը, որ դուք մեկին, որ համարում եք այդքան դաժան, տեսեք, որ ինքը սեր է, ինքն միացին որդին ու արքը, եթե այսօր դուք եք մտածում Աստված այդքան դաժան է, չէ, Սատանան է դա ներկայացնում, այսօր ճաշակեցեք Հիսուսին եւ կտեսնեք, որ որքան քաղցր է մեր Տերը, ուրեմն 27 խոսքներ կարդացինք, հիմա կարդում ենք 28 խոսքը, իսկ այդ ծառան դուրս գալով տեսավ իր ծառայակիցներից մեկին, որն իրեն պարտքեր 100 դայական, եւ նրան բռնելով խեղդում էր ու ասում, ասում է 100 դայականը, որքան գիտեմ, 100 դոլար է, ուրեմն 100 դոլար հնարավոր է չէ տալ, ես որ չլինի մեկից պարտք վերցնես կտաս, ուրեմն բռնել էր եւ նրան խեղդում էր, ուրեմն այս մարդուն ով ցույց տվեց այդ իրապարտքա Տիրոջը,
Երբ որ մենք ասում ենք մտնում չէ եւ ինքը երբ որ մեզ ամենը շնորհում է, այսպես թեթեվացած դուրս են գալի եւ Սատանան սկսում է մեր ետևից քայլել, չէ՞, հիշում եք առյուծի կերակուր այդ պատգամը։ Նա մեր ետևից քայլում է, որ կերակուր պատրաստի։ Եվ Սատանան ցույց տվեց այս մարդուն մեկին, մի ծառայի, տեսեք, ուրեմն ժամանակ այդ ծառայի տերը գտած եւ 28 խոսքում ասում է, իսկ այդ ծառան դուրս գալով ինչ արեց, տեսավ իր ծառայակիցներից մեկին, որ իրեն պարտքեր 100 դայեկան, եւ նրան բռնելով ինչ էր անում, խեղտում էր, որ բոլոր պարտքը վճարվի։ Ես ուզում եմ իմ կյանքից մի վկայություն բերեմ 94 թվական, 45 թվականներին, որ Աստված 6-7 հոգու ես էլ իրենց մեջ էի տվել էր Մարգարեության ծառայություն շնորհք, եւ քանի որ եկեղեցին ամփորձ էր, առաջին անգամ էր այդպես բան լինում, այդպես է ծառայությունը խեղտեցին, թույլ չտվեցին, բայց Տերը գործում էր, եւ մի անգամ Տերը աշկերտ էսպես կարելի ասել 6-1-ի վրա երկու երիտասարդ աղջիկներ նստած էին, այդ տան մեջ աշտամունք էր եւ այդտեղ նստած էին եւ ծիծաղում էին իղբայրների վրա, երիտասարդ էին, ով որ քարոզում էր, վրան ծիծաղում էին, այսպես ծաղրանքներ էին անում, եւ ես շատ ուզեցի հանդիմանեմ իրենց, եւ բայց ասացի, այդպես ուզում եմ, բայց ոնց անեմ, Տեր ասաց, դու պիտի ասես, բայց անվանական չասես, ընդհանուր ասա, թող իրենք հասկանան, սա Աստծու տունն է։ Եվ ես մի եղբայր էր անցկացնում պաշտամունքը, որ ինձ ընդհանրապես համերախոս չէր տալի, եւ ես ասացի, միշտ մարդ ուզում է, չէ, իրեն այն մարդիկ, ովքեր որ ասենք Աստծո առաջ խոնարհվում են, Մոսեսի նման, ասում են, Տեր, ուրիշին ուղարկա, չէ, ուրիշը թող ասի, ասացի, Տեր, խնդրում եմ, էլի եթե սա դու ես, դե հիմա թող եղբայր ինձ ասի, դու քարոզի։ Մեկ էլ այդ պահին երկու րոպե չէր անցել, այդ եղբայրը Աստվածաշունչ ինձ պարզեց, այսպես ասեց, վերցու խոսի, ես արդեն էլ փախնելու տեղ չունեի, կանգնեցի եւ չնայեցի այդ կողմ եւ ասացի, սիրելի հոգիներ, այդպես նայում եմ մոտ եւ ասում եմ, դուք ինչու եք եկել այստեղ, որ պիտի չլսեք Աստծո խոսքը, ինչու եք ծաղեր անում, Աստված ծաղեր չի լինում, լրջացեք հավատքի մեջ, հա, ու վերջ, անցա խոսքին, հիմա ես աղջիկներ, ես քույրիկներ ինձ անից նեղացել էին շատ ահավոր կերպով, ես սկսեցի պաշտամունքների չգալ, ուրեմն հարցը գնաց հասավ մեր հովիվին, իմ ուրեմն անմիջական հովիվին հասավ, հովիվը եկավ, ես սկսեցի ինձ հանդիմանել, հաստատ ինչ ես այսպեսի բան արել այդ քույրիկներին, կորիստ են գնում քո պատճառով, պիտի գնանք, որպեսզի ներողություն խնդրես, ասացի գնանք, գնացինք, ես քույրիկը չէր սպասում, որ մենք իր տունը կգնանք, որովհետև շատ ահավոր էր ինձանից վիրավորված ու ինչ ասես ասել էր իմ հասցին, մտանք իրենց տուն եւ եղբայրը սկսեց երկար խոսել, քարոզել, շատ երկար էր խոսում այս ազնվորության հետ, մեկ էլ այդ ազնվորությունը սկսեց ինքը բացվել եւ ինչ ասես ինձ ասաց, ասաց ինքը ինչի էշ է, լնդրան նայում, որ ուխտ լինի, եկել ուխտի, ու չի միշում, ոյ շան լապը լծրեց գլխիս, բայց այնքան լավ էր հոգևոր վիճակս այդ պահին, այսպես ընդունում էի, կարծես Տերը ինձ պատրաստել էր էլ այդ խաչվելու, ամենավերջին կուլտուրական խոսքերով ինձ կարելի ասել հայեց, այդպես, եւ ել հիմար, ել ապուշ, չի ասենք սովորական մարդիկ, որ իրենց տուն այցելես, իրենց տան մեջ քեզի չեն անարգի, բայց ինքը արդեն դա մոռացել էր, ուրեմն այնքան հետաքրքիր բան կատարվեցի, մեզ եղբայրն ասում է, աղոթենք, սա չի ուզում աղոթել, աղոթենք, չի ուզում աղոթել, դուք էսպես պատտվեցի, շրջվեցի նայեցի այդ քույրիկի աչքին, ասեցի, քույրս, ես քեզ պարտք եմ ընդամենը 100 դայեկան, ներիր ինձ, խնդրում, ուրեմն ես տեսա, թե ոչ թե Բաբելոնի, այլ Երիքովի պարիսները ոնց բլվեց, որտեղ ինքը պարիսը էր սարքել, մեղքի քաղաքա, չէ, այդպես, եւ ինքը իրան մեջ եւ վերջ, եւ բլվեց եւ գրոհեց տիրոջը բանակ, այդ քաղաքը մի քիչ չոքավ, իսկ դա որ ինձ ասում էր, էր հիմար, շուն, կեղտոտ, ինչ ասես ասում էր, ես եղբայրը ով խառնվել էր իրար, տեսեմ աղոթում, դու մի ասա իմ համար աղոթում, որ ես չխախտվեմ,
Բայց Փարթի ուժը Տերը հաղթություն տվեց իրեններ, մենք պետք է կարողանանք ներել։ Ուրեմն խեղդում էր Փաստորեն այդ քույրային, եւ ես իրեն հիշեցրեցի, բայց Աստված էս պարագայում գործեց եւ ինքը խոնարհվեց։ 29-ը խոսքում գրված է։ Եվ նրա ծառայիկիցը ոդքերն ընկավ, աղաչում էր նրան ու ասում. «Համբերիր ինձ, եւ բոլորը կվճարեմ քեզ»։ Ուրեմն եթե ուշադրություն դարձնեք, եթե մենք կարդում ենք 26 խոսքը, այստեղ գրված է ծառան իր երեսի վրա անկավ։ Իսկ այստեղ գրված է ոդքերն անկավ։ Սա ավելին արեց, քան նա տիրոջն արեց։ Այսօր մարդիկ կան, որ ձեզանից ներում են խնդրում ավելի խոնարհաբար, քան դուք տիրոջ առջև եք ներում, խնդրել, որ ստացել եք ձեր ներումը։ Եվ ես հիմա, հենց հիմա այս պահին, եթե այն անձիկ, որ ինձ չեն ներել, ուզում եմ բոլորիցդ ներողություն խնդրեմ։ Եթե դուք մտածում եք, որ ես սա վերացական եմ ասում, կոմենտների մեջ գրեք ձեր հեռախոսի համարը, ես զանգեմ ձեզանից ծնկաչոք ներողություն խնդրեմ, եթե ես ձեզ անշուշտ նեղացրած կլինեմ ինչ-որ բանով։ Ես սա կապացուցեմ, եթե դուք անեք, եւ դա չի լինելու ձևական, դա լինելու է սրտի կոտրում, սիրելիներ։ Թող Տերը օրհնի ձեզ, հետաքրքիր, որ սա ավելին արեց, քան նա, ավելի շատ խոնարհվեց, ոդքը ընկավ։ Ընդ վերևում գրված չէ, որ ինքը ընկավ տիրոջ ոտքը, գրված երեսի վրա ընկավ, բայց եթե ոտքը ընկնելը գիտեք, չէ՞, ոտքերը բռնել էր այսպես, խնդրում էր, աղաչում էր։ Հիմա տեսնենք ինչպես ռեագիրավ արեց այդ բառը ռուսերեն հետաքրքիր է։ Ինչպես այս հարցին անդրադարձավ այդ անձնավորությունը, ուրեմն 30 խոսքում գրված է, իսկ նա մերժեց։ Այս պարագայում, եթե դու մարդուն մերժում ես, դու մերժում ես Աստծուն, միշտ հիշիր։ Երեկվա պատգամը հիշում եք, չէ՞։ Պետք չէ Աստծուն ուրիշ տեղեր փնտրել, Աստված հենց այդ մարդու մեջ է, որ եկել է քեզանից ներողություն խնդրելու։ Ուրեմն դու շադիր եղի, եթե մարդուն, երբ որ մեծահարուստ աղքատ Ղազարոսին մերժում էր, ինքը Աստծուն էր մերժում։ Եթե չի որ մենակ աղքատ Ղազարոսին էր մերժում։ Եթե նա Աստուն ընդուներ, աղքատ Ղազարոսին մի բան կտար ուտելու։ Այս սեղանի փշանգներ չէ տալի, տանում էր շների առաջ էր գցում։ Այդ շները ավելի մեծ գութ ունեին, գալիս էին այս խղճի ոտքերն էին լզում։ Մի շան չափել չկար այդ մեծահարուստը։ Դուք պատկերացնու՞մ եք։ Բանականություն չունեցող շները գալիս էին, խղճում էին ոտքերն էին լզում վերքերը, չէ՞։ Գիտեք չէ, որ շան լզածը բուժի չէ, եթե չգիտեք ասեմ, բայց չեմ ուզում, որ դուք սա անեք ձեր համար այդպեսի ինչ-որ մի բաղի, այդպես բուժեք։ Պարզապես Աստված հետաքրքիր գործ էր անում Ղազարոսի հետ, երբ որ ամենքը թողել էին նրան, հաց էլ չէին տալ, այդպես էլ մահացավ, բայց գնաց տիրոջ կիրքը։ Եվ հետաքրքիր էր, որ սա ինչ արեց, մերժեց, հիշիր, եթե քեզ ներում խնդրողին մերժում ես, դու Աստծուն ես մերժում, մեկը միշտ հիշիր։ Գնաց եւ բանտը նետեց նրան, մինչեւ որ բոլոր պարտքը ինչ անի, վճարի, բանտը դրեց։ Եթե դու բանտ ես տնում մեկին, դու զրկում ես նրան քո պարտքը վերադարձնելու հնարավորությունից։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Ասենք հիմա եթե ես ձեր դեմ մի բան եմ արել, հիմա ես չեմ կարող ուրիշ լավ բաներ անել ձեր համար, եթե դուք ինձ չներեք։ Չեմ կարող անել։ Եթե դուք կարող եք պահանջել, բայց եթե դուք չեք ներում, ես չեմ կարող անել։ Ուրեմն դուք պիտի ներեք ինձ, որ այդ ճանապարհը բաց անեք։ Օրինակ Հակոբը, որ գնաց, ետ էր գնում իր հոր տունը, եւ Եսավը հանդիպեց, եթե Եսավը նրան չներեր, այդ ներումը ստանալուց հետո թեկվա շրջվեց, ասեց, «Էս ինչ պիտի լինեն»։ Առանձին էր դրել 400 կովեր, չգիտեմ ինչեր, տարբեր տեսակի կենթաներ, ասեց, «Սա ես քեզ նվեր եմ բերել»։ Երբ որ դու քո սրտից ներես, իմացի մեծ օրհնություններ են քեզ սպասում, մեծ օրհնություններ։ Եվ ուզում եմ կարդալ, ուրեմն 31 խոսքը, եւ գրված է, երբ նրա ծառայակիցները տեսան, թե ինչ կատարվեց, շատ տրտմեցին եւ եկան պատմեցին իրենց տիրոջն այն ամենը, ինչ եղել էր։ Սա ասում է, որ Տերը ամեն ինչ տեղյակ է։ Այդ քո չներելուց էլ է տեղյակ։ Դու մի մտածի, որ այսպես կսահացնես, կանցնես։ Դու միգուց այդ մարդու մասին չես էլ մտածում։ Քո համար ինքը մեռած է, չկա։ Մնաք, ես հիշում եմ, որ շատ տարիներ առաջ այդպես մեծ մեղք գործեցի,
որոշ անձնավորություններ, որ առաջին անգամ իմացան, այսպես արտահայտվեցին։ Մի անձնավորությունը ասել էին, ինքը դժոխք է գնում, թող գնա։ Այդ չարի ծառան, այսպես էլ, այս չարության վարկում էին դժոխք։ Հիսա 10 տարի հետո կսատկի կետա դժոխք, այդպես էլ արտահայտվել էին։ Բայց 12 տարի է անցել, չեմ սատկել դեր, ապրում եմ պարկերը չէ։ Պարկես դեր, որ դու ինձ կյանք ես տվել։ Բայց ես ինձ սիրում եմ, գիտեք։ Սիրում եմ եւ ներում եմ։ Չկա այդպիսի մարդ, որ իմ սրտի մեջ ռուսերեն ասեմ, отвращение ապրեմ, էլ այդպես մի ինչ որ այդպիսի բան ապրեմ, որ չներեմ։ Սիրում եմ, որտեղ ինչպես երկեցինք, այդ սերման մեջ, այդ ներման մեջ ուրախություն կա, այդ ներումը, գիտեք, ամբողջ հոգով ասում վայելելու ուրեմն հնարավորություն է տալիս, որ դու ներում ես, քեզ էլ են ներում։ Այ ինչի համար ինձ ներվել այսպիսի մեծ մեղքը, ինչի համար, որովհետև ես ներել եմ մարդկանց, շատ մարդիկ, որ իմ դեմ շատ վատ բաներ են արել, ներել եմ նրանց։ Սա է բանալին երկնքի դռան սերելիներ, ներեք որ ներվի։ Ուրեմն իմացեք, որ Տերը ամեն ինչից տեղյակ է։ Ուրեմն 32 խոսքը եւ 33 խոսքն եմ ուզում կարդալ։ Այն ժամանակ նրա Տերը կանչեց նրան եւ ասաց. «Չար ծառա»։ Հիշում եք, մի տեղերված է. «Ապրես բարի եւ հավատարիմ ծառա»։ Սրանք նրանք էին, ովքեր ներել էին։ Այս մեկին որակավորեց չար ծառա։ Ինչ եք մտածում, չար ծառան երկինք կգնա։ Ախր դուք չեք պատկերացնում, ես մի անգամ ձեզ բացատրել եմ, չէ՞, որ կամ մեղքեր եւ կամ մեղք։ Մեղքերը դրանք արարքներ են։ Այսինքն դու ինչ էլ անես, դա ներվում է։ Իսկ մեղքը դա Սուրբ Հոգու դեմ հայույցն է, այսինքն մեղքը քո ներքին վիճակն է, հակառակ վիճակն է Աստծո հանդեպ։ Այսինքն դու համաձայն չես Աստծո հետ, սա Սուրբ Հոգու դեմ հայույցն է։ Եթե դու սրանից չազատվես, մնաս դրա մեջ։ Ինչես, դու սրանից չես ներվելու։ Ոմանք մտածում են, թե Սուրբ Հոգու հայույցն այնպիսի մի բան է, որ դու դա արեցիր, հետո ինչքան ուզում ես, խնդրի առաջինը գա, դու չես ներվելու։ Խախր, այդպես չի։ Ավետարանի հոգին հասկացեք, խնդրում եմ ձեզ։ Իմ հարազատ եղբայրները, սախր, որ չեք իմանում, ուրիշ ձևեն մի քարոզեք։ Սուրբ Հոգու դեմ հայույցն նշանակում է, դու մեղքի մեջ ես։ Արարքների մեջ չէ՞։ Ոչ գողություն ես անում, ոչ շնություն, ամեն ինչ նորմալ է, չոտկի է, ոչ մի խնդիր չունես։ Բայց քո ներքին դիրքը Սուրբ Հոգու դեմ հայույում է։ Այսինքն, ինչ է դա նշանակում, չի ներվելու, ոչ այս աշխարհի մեջ, ոչ էլ գալիք աշխարհի մեջ չի ներվելու, չէ՞։ Օրինակ ասենք, այս աշխարհի մեջ կան բաներ, որ այս աշխարհի համար չեն ներվում։ Այսինքն, Աստված ոչ էլ վերջը ցանածը թնձել է տալիս։ Էնպես չի, որ արեցի լավ դե անցած լինի, չէ՞։ Այստեղ չի ներվում, բայց այնտեղ ներվում է։ Ի նկատի, ինչ ու նկատի ունենք, ինձ ճիշտ հասկացեք, մեղքը ներվում է, բայց այստեղ անպայման դու դրա պատիժը պիտի ընդունես, չէ՞։ Եթե պատիժը ընդունում, ուրեմն կարող ենք հասկանալ, որ դա չոչնչացավ, հապա դու պիտի դրա վարձը տաս, ոնց որ ճիշտ է Տերը մեզ համար խաչվել է, ինձ ճիշտ հասկացեք, ես չեմ ասում դու պիտի քո մեղքը քավես, հապա այստեղ Աստված թույլ է տալի, բայց այնտեղ ներում է, բայց Սուրբ Հոգու դեմ հայույցը ոչ էստեղ է ներվում, ոչ էլ գալիք աշխարհի մեջ, տեղն է ասում։ Այսինքն, եթե դու չես ներում մարդուն, դա Սուրբ Հոգու դեմ հայույցն է, մի խապեք ձեր, ժողովուրդ ջան, խնդրում եմ։ Ինչքան ուզում եք աղոթեք, ինչքան ուզում եք ծոմպայեք, հաղորդության գնացեք, ուրիշ մեղքերի համար խոստովանեք, եթե դուք մեկին չեք ներում, երկինքը փակ է քո առջև, չես մտնի այնտեղ։ Սուրբ Գիրքն է ասում, չես մտնի։ Սա ավելի մեծ մեղք է, քան այդ անձը, որին դու չես կարողանում ներել, քո հանդեպ մի վատ արարք է արել, շատ վատ արարք է արել։ Ազատագրվեք, մեղք եք, ժողովուրդ, մեղք, ազատագրվեք, մի դարձեք դուք ձեզ թշնամի։ Լսեցիք երեկ քույրիկի հայտնությունը, Էլիզա Քրուջ, լսեցիք, խաչել եսը։ Լսել եք խաչի խորուրդը։ Ինչքան հոգիներ ունենք, որ հայտնություններ են ունենում։ Դա քո եսն է, որ չի ուզում ներել։ Եվ ասում այն ժամանակ նրա Տերը կանչեց նրան, ասաց. «Չար ծառա, քո ամբողջ պարկը գրեցի քեզ»։ Լրիվ էր ներել է, բան չէր թողել։ Որովհետև աղաչեցիր ինձ, պետք չէ որ դու էլ քո ծառայակցին ողորմեիր, ինչպես ես քեզ ողորմեցի։ Երանի ողորմածներին նրանք ողորմություն պիտի գտնենք, չէ՞։
Երանի այդ падգամը բացեք նայեք, Երանի ողորմասներին ողորմություն պիտի գտնեն։ Սիրելիներ, падգամներ կա, որ մի 2-3 անգամ նայեք։ Այս խոսքը տիրոջից է, ես ինքնելքից չես, որովհետև չեմ սովորել, որին սովորացնեն կամ ձեզ ասեմ։ Ինչ որ առնում եմ այս մասունքները, իսկ Աստծո հոգուց է եկել իմ մեջ։ Փոխանցում եմ, որ այս վերջի օրերում քիչ է մնացել։ Որ դուք երկինք մտնելուց չէ, որ դուք երկինք մտնելուց չզրկվեք, սա շատ կարևոր բան է։ Մարդիկ կան աղոթում են հայրմեր, այդ տողը չեն աղոթում։ Ներիր մեր մեղքերը, ինչպես մենք կներենք մեր պարտը, որ չես նայ աղոթում, քեզ թվա պիտի ներվի, չի ներվելու Սուրբ Հոգու դեմ հայրությունը։ Շատերը ուզում են իմանալ, ո՞ր է Սուրբ Հոգու դեմ հայրությունը։ Այ դա է, այն ինչի հետ, որ դու համաձայն չես Աստծո հետ, դու դա չես անում, սա իսկ հայրություն է, որտեղ Մխիթարիչը պիտի գա եւ հանդիմանի մեղքի համար, արդարության համար, դատաստանի համար։ Այդ երեքն էլ կա մեր մեջ։ Ասում ես քեզ ողորմեցի, ուրեմն պետք չէ, որ դու էլ ողորմեիր։ Բերեցին են անարարակ կնոջ, ուզում էին քարկոցեին, ասես թե թող ցեզանից, թող քսի քարը։ Սուրբ Հոգու ազդեցությունն այնքան ուժեղ էր։ Ինչի գա այն օրը, որ դու ծնկի գաս Աստծո առաջ եւ Տերը, գիտեք, Տերը չի կանգնելու քեզ հիշեսնի պատմի, քո առջև է դնելու այս ամենը, քո իրական վիճակը։ Ուրեմն 34 խոսքն եմ ուզում կարդալ։ Ուրեմն որն է 34-ը, գրված է. Եվ նրա Տերը բարկանալով նրան հանձնեց դահիճներին, մինչև որ բոլոր պարտքը վճարի։ Բայց կարա՞ն վճարեր։ Սա հավիտենական տանջանքն է։ Նրանց որդը չի մեռնի եւ ծուխը չի մարի, գրակը չի մարի, նրանց որդը չի մեռնի։ Սա հավիտենական տանջանքն է, հավիտենությունը բարվարար չէ, որ տանջվելով դու մի օր խավես քո մեղքը, որովհետեւ ամենամեծ մեղքը Քրիստոսի խոսքին չնազանդվելն է, քո ես առաջ տանելն է։ Գիտեք, մեղքերի մեջ մարդիկ կարող են ընկնել, բայց մեղքի մեջ ապրել, Աստծուն հակառակ ապրել, սա սարսափելի երևույթ է, սիրելիներ։ Եվ ձեզ մի բան ասեմ, 35 խոսքը մեզ ասում է, որ այսպես էլ իմ երկնավոր հայրը կանի ձեզ, կանի այսպես, հավիտենական տանջանք կգնաք։ Ինչի համար, որ դուք այս արիք, այն արիք չէ, չէ գնացիք շնացակ, գողացակ կամ չգիտեմ ինչ, ոչ, դրանցից զղջալ կա, դառնալ կա, ունենք մենք օրինակներ Սուրբ Գրքում, բայց որ դուք այդ դիսկի մեջ էլ այդպես մնակ ու մեռնեք, սա սարսափելի բան է, ժողովուրդ ջան։ Մի քույր կար, ուրեմն իրենց տանը պաշտամունքները լինում, հիշում եմ, այս ազնվորությունը մահվան եզրիներ չէր մեռնում, ուրեմն մի քանի օր խրացնում էր, մենք գնում էինք, կանգնում էինք, իր հետ խոսում էինք, ինքը մենակ խրացնում էր, չէր կարողանում դուրս գալ մարմնից հոգին, Աստված ուզում է բերքի, բայց այս ազնվորությունը երևի խնդիր ուներ։ Եթե պիտի գնար, չէր գնում, աղոթում էին Տեր ջանների իր ողորմություն արա, Տեր ջան, ես չգիտեմ Աստված իր հետ ինչ արեց, հավատում եմ, որ կտեսնեմ երկնքում, բայց խնդիր ուներ։ Մի ասեք, թե վերջի օրը կամ աշխարհում կգնամ, դու չգիտես քո վերջին օրը, դու չգիտես վերջին օրը, դու կարող ես այդ բարերն արտաբերես, թե չէ, քո լեզուն կաշխատի, չի աշխատի, քանի հիմա լեզուդ պտտվում է բերանիդ մեջ, ներիր, ասա, խնդրի տիրոջը, ասում էր, պետք չէր ողորմել։ Երեք մի մեկնաբանություն եմ կարդում մի ուրեմն վկայության մեջ, մի քույրիկ, որ 15 տարի առաջ վկայել է, ուրեմն ինչ որ մեկը մտե տեսել է եւ ինչ ահավոր չարախոսություններ էր անում այդ քույրիկի հասին, նո ասենք ասում էր, թե քույրիկ ինչ ահավոր բաներ անում, ես ինչ կեղծավորություն է, ես ինչ է, ես կապացուցեմ ամբողջ աշխարհին, գրում եմ քույրս, օրինակ ես շատ եմ տեսել, երբ որ ին քարոզների տակ ուրիշների սայտերում ռուսական մանավանդներ ներբեռնել են, մարդիկ, որի մասին չարախոսում են, այդ ներբեռնողը հարցնում է, իսկ դա երբ է արել, իսկ ո՞նց է արել, դուք հաստատ գիտեք այդպիսի բան է արել, իսկ ինձ չի հետաքրքրում այդ քույրիկը ինչ է արել, ինձ հետաքրում է մի բան, որ այդ չարախոսողը միղքի մեջ, այդ քույրիկը իր առաջներից կարող է դարձի գալ, բայց այս քույրիկը, որ չարախոսության մեջ է, ես ինչի՞ մտնելու, եւ ասում եմ, ես Աստծուն պաշտում եմ, ես անկեղծ եմ, ասում եմ, ես չեմ տեսնում քո անկեղծությունը, դու հասկանում ես, որ դու սատանայի գործն ես անում, թույնը թափում ես այստեղ, բոլորը կարդում են, մարդը 15 տարի առաջ բան է պատմել, հա, ասում եմ, Սողոմոնը իր ծերության հասակի մեջ ինչ արեց, դրանից էս կուրքեր պաշտել, ինչ անենք հիմա, վերցնենք Սուրբ Գրքից Սողոմոնի գրվածները, հանենք,
Մարդը 15 տարի առաջ բան է պատմել։ Աստծո փառքն է պատմել 15 տարի առաջ։ Հիմա որ այդ մարդը հնարավոր է դժվարության մեջ է, բռնենք ջնջենք այդ վկայությունը։ Այսպես ենք հասկանում։ Եվ 35 խոսքը ինչ է ասում, վերջի խոսքն եմ ուզում կարդալ եւ վերջի ասնել։ Այսպես էլ իմ երկնավոր հայրը կանի ձեզ, եթե ձեզանից յուրաքանչյուրը սրտանց, սրտանց լսեք, իր եղբորը չների նրա անձակները, ոչ թե ձևական, այլ սրտանց։ Այդ ձևերը, որի մասին Պետրոսը ստուգից ասաց, Աստուն չի գողացնում, չի արգեստում, պիտի սրտանց ներես, ամբողջ սրտով պիտի ներես, պիտի քո սիրտը մաքրվի, որովհետև Երանի սրտով մաքրուներին անոնք պիտի տեսնեն Աստուն։ Այսօր դու ունես ժամանակ, նախ սկսի այն մասից, որ մարդիկ քեզանից ներողություն են խնդրում, դու չես ներում, նախ այդպես սկսի, հետո արի այն մասը, որ եղբայրդ քո դեմ բան ունի, միգուցե ես շատ էի կարդում, որ ասում է եղբայրդ քո դեմ բան ունի, գնա աշտվի, մի անգամ կարդում էի աղոթում ես մի, դե ինչի՞ ես պիտի գնամ, որ ինքը բան ունի, հետո Տերը գիտեք ինչ բացած, ուշադիր լսեք, Տերը ասես դու մի բան իրանը արել ես, որ ինքը քո դեմ ունի, այդ ձեպես չի ասում գնա դու աշտվի, որտեղ դու նեղացրել ես իրան, ինքը քո դեմ բան ունի, հիմա գնա աշտվի, այդ հարցը լուծի, թող Տերը շոգին օրհնի ձեզ, մինչ նոր հանդիպում, ամեն ինչ։